Բալյուսերի հեռուստատիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր առավոտ են սկսել են բացենյակի հետ, ասում ենք բալյուս եւ մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն։ Այսօր տաղավարում ձեզ համար աշխատել են Արփինեն եւ Թաթուլը եւ այնպես են անելու, որ ձեր տրամադրությունը ինչ որ չափով դեպի դրականը գնա։ Այո, բալյուս սիրելի հեռուստատիտողներ, միացել եք Ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք եթերում բացենյակ, նմիշտ մնացեք Ֆորտունա մարզայինի հետ եւ ձեր օրը կլինի հետաքրքիր եւ ուրախ։ Եվ հետաքրքրով ենք սկսելու առավոտը, որովհետև սկսելու ենք ավելի շատ այս թեմային մարդկանց, ովքեր սիրում են առավոտյան նախաճաշել եւ ախորժակը գրգռելու համար պատրաստել ենք հետաքրքիր այսպես ամենաների շարք, որոնք գրանցվել են Գինեսի ռեկորդների մեջ եւ իրենց իրույն տեղն ունեն։ Սա ոչ թե մենք գողացել ենք մեր գործընկերուհի Լիանայի կտորներից ամենաներից, այլ պարզապես հետաքրքիր շարք, որ հենց առավոտյան գրգռի կամ միգուցե դուք չգիտեք դրա մասին կամ գուցե գիտեք, պարզապես վեր ենք հիշում, թե ինչ հետաքրքիր փաստեր կան երկրի վրա։ Եվ առաջինը ինձ թվում է կներկայացնեմ ես պաղպաղակը, ամենամեծ եղջյուրը, պաղպաղակի ամենամեծ եղջյուրը, դա կատարել է Camps Dry ընկերությունը, համաշխարհային ռեկորդ է գրանցել հանրության ներկայացնելով պաղպաղակի ամենամեծ գթալը, ելակին նվիրված Սինդերբուրգում անցկացվող ամենամյա փառատոնի ժամանակ, դա իդեպ պարզապես անցյալի էր։ Ամբողջ պաղպաղակը տեղադրված էր 733 տարայի մեջ, որոնց ամբողջ մակերեսը հավասար էր ֆուտբոլի դաշտի մակերեսին, եւ ամերիկացի 5 ամենահայտնի քանդակագործների միջոցով, որոնք մասնագետներից այսպես ջյունե քանդակների պատրաստելու մեջ են, նրանք ամբողջ պաղպաղակը ձևավորեցին որպես աշխարհի ամենամեծ եղջյուրի մեջ, եւ որը ընդհանրապես այսպես իր քաշով մոտավորապես 1365 կիլոգրամ էր։ Այս փաստը գրանցվել է արդեն իարք ինչպես նշեցին Գինեսի ռեկորդների մեջ եւ դեռևս չի գերազանցվել։ Ահա, եւ այսպես հարգելիներս, երկրորդ հետաքրքիր փաստը գրանցվել է 2013 թվականին, Գետնանուշի Կարակով ամենամեծ ափսեի մասին է խոսքը, եւ այդ ռեկորդը տեղի է ունեցել Վերմունոտում, Հրուշակեղենի խանութի սեփականատեր Նիկ Մոնտենի կողմից։ Նա խառնել է 104 կիլոգրամ շոկոլադը եւ Գետնանուշի յուղը, ստանալով Գետնանուշի Կարակի աշխարհում ամենամեծ ափսեն։ Կացնային շոկոլադի շերտերը ձեռքերով տեղադրվել է 1.5 մետր տրամագից ունեցող կաղապարի մեջ, իսկ միջուկը Գետնանուշի սերուցքային կարակները, հա, այսպիսի ռեկորդը տեղի ունեցել 2013 թվականին։ Իսկ նախաճաշի ժամանակ կան շատ մարդիկ, ովքեր հենց վաֆլի են օգտագործում, այո, վաֆլի, որովհետև հենց նախաճաշը առանց վաֆլի նրանք չեն գնել պատկերացնում։ Հիմնականում դա ավելի շատ եվրոպական երկրներում է այսպես ծանոթ, որովհետև դա մեր իմացած վաֆլին չէ, որով մենք պատկերացնում ենք, այլ ավելի այսպես թխվածքաբլիթի նման տեսք ունի, եւ նրանք անվանում են դրան վաֆլի։ Եվ վաֆլին իհարկե շատ լավ բան է, բայց ամենամեծը դա թխվել է 2013 թվականին Նիդերլանդներում մի ընկերության կողմից, որի անունը Stitching Goat August է, եւ տրամագիծը այդ թխվածքաբլիթի կազմում էր վաֆլի 2.47 մետր, իսկ պատրաստման համար օգտագործել էր 60 կիլոգրամ խմոր եւ 19 կիլոգրամ օշարակ, իսկ այդ ամեն ինչը իհարկե թխվել է 3 տոննանոց մեծ թավայի մեջ, եւ այն ունի իհարկե բացառիկ չափ եւ քաշ, եւ այն գրանցել է արդեն Գինեսի ռեկորդների գրքում, եւ պարզապես բարի ախորժակ։ Հետաքրքիր է, ինչ կարժենար, հա, այսպիսի հաճույքը, որը գրանցվել է Գինեսի ռեկորդներում։ Դե այս ընդհանրը երևի ռեկորդի համար է, այո, պարզապես եղել է 3000 կտոր եւ 3000 հոգի կարող է ցան օգտվել։ Ես այն ավելի շատ ռեկորդների համար է, իսկ թե 3000 կտորներից որ կտորը քանի դոլարով է կամ դրամով է վաճառվել, դա անհայտ է։ Ահա։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, ամենամեծ շոկոլադե դրամը 2012 թվականին է պատրաստվել Բոլոնիայում, եւ պետք է պատկերացնեմ, որ այն կշռել է 658 կիլոգրամ, եւ հանրությանն է ներկայացվել, ինչպես նշեցի, 2012 թվականին, մինչ այժմ նրան գերազանցող չի եղել եւ այն գրանցված է Գինեսի գրքում։ Իսկ 2011 թվականին, ես թվում է, Հայաստանում շատ ընդունված է հոտոգներ ուտելը, որովհետև այսպես ֆաստֆուդերի մեջ նաև առաջին տեղում դա է, որ ամենահարմար թե ղեկին, թե արագ այսպես տապելիս ուտելու համար հոտոգը շատ հարմար է, իսկ դեն Էբերտը պատրաստեց ամենամեծ հոտոգը 2011 թվականին, ինչպես նշեցինք, նրա քաշը 3.18 կիլոգրամ է, երկարությունը 41 սանտիմետր, իսկ տրամագիծը 10 սանտիմետր, յուրաքանչյուր ցանկացող կարող էր գնել այն պարզապես $40 $40 ընդամենը մեկ հոտ դոգ, որը կարող է ուտել երևի մեկ շաբաթ։ Այո։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, մաղթում ենք ձեզ բարի ախորժակ, իսկական նախաճաշելու ժամանակն է, եւ գեղեցիկ երաժշտություն ուղարկեցի նաեւ ձեզ։
Վերադարձել ենք տաղավար սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ու կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, միացել եք Ֆորտունա մարզային, եթերում ված սենյակն է։ Այսօրվա մեր եթերաժամի երկրորդ բաժնում են գտնվում եւ այս բաժնում նույնպես ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր նյութեր, փաստեր, այս անգամ կապված քարանձավների հետ, աշխարի ամենամեծ եւ խորհրդավոր քարանձավների մասին է խոսքը, եւ դրանցից առաջինը Son Dung քարանձավն է Վիետնամում, այն հայտնաբերվել է 1991 թվականին եւ այնտեղ կա քարանձավը լի է անթիվ հրաշքներով, մեկուսի էկոհամակարգերով, երկրաբանական կազմավորումներով, եւ այցելունները, որպեսի հասնեն նրա հատակին, պետք է պարաններով իջնեն ներքև, եւ այդ բարձրությունը կազմում է 80 կիլոմետր։ Շատ հետաքրքիր ինձ թվում է կլինի։ Եվ Սարսե քարանձավով նաև հայտնի է Ռուսաստանը, Մոտովսկի հրաբխի մոտակայքում, հարգելի բարեկամներ, նման Սարսե քարանձավ, ինչպեսին Մոտովսկի հրաբխի մոտակայքում առաջացածն է, դրանք հիմնականում առաջանում են այսպես ֆորմուլա կոչվող հրաբխային գազերի արտազատման շնորհիվ, այդ գոլորշու հաշվին, որոնք էլ այսպես բրթելով, հա, դուրս գալով այսպես ատակին միջավայր, ստեղծում են մեծ խորշեր, որոնք էլ ունում են քարանձավի տեսք։ Հորդավոր քարանձավը Նայկա հանքահորն է Մեխիկոյում, այն կոչվել է հանքահորային քարանձավ, քանի որ իր մեջ պարունակում է աշխարհին հայտնի ամենամեծ բյուրեղապակին, այնտեղ այցելուներ չի ընդունում, եւ եթե կան քարանձավից պահպանված լուսանկարներ կամ տեսանյութեր, դրանք պարզապես արվել են վավերագրական տեղեկություններ հավաքելու համար։ Իսկ Իսլանդիայում էլ գտնվում է Վոտան Ջոկուլ Սարսե քարանձավը, որը Եվրոպայի ամենամեծ սարսադաշտերից մեկում է գտնվում, եւ ասում են, որ նա հիմնականում առաջանում է Սարսե հալոցներից, այդ առաջացած ջրերից, եւ ստեղծվել է Սարսե դաշտի այսպես ընդերքում մեծ քարանձավ, որը իհարկե ընդունում է այցելուներ, եւ իհարկե կարող են նաեւ այնտեղ գնալ սահելու համար, իհարկե էքստրեմալ սպորտաձևերը սիրողների համար։ Մալազիայում է գտնվում հաջորդ հետաքրքիր քարանձավը, այն կոչվում է Բատու։ Բատու քարանձավը ժամանակին կիրառվել է անգլիացի եւ չինացի բնակիչների կողմից, ներսում առկա են բազմաթիվ կառույցներ, Սարսե կառույցներ, եւ նա շատ հանգիստ ընդունում է այցելուների։ Իսկ Ամերիկայում, հարգելի բարեկամներ, Ալյասկայում գտնվում է, կարելի ասել, հենց Ալյասկայի ամենամեծ քարանձավը, Սարսե քարանձավը, եւ այն առաջացել է նորից հալոցներից, եւ ավելի, որ թե համարվում է այսպես ապահով, այլ ավելի վտանգավոր, որովհետեւ այնտեղ հալոցները միշտ կատարվում են, եւ կարող է նույն այդ քարանձավը հաջորդ օրը չտեսնես, այլ տեսնես այլ կերպով, այլ պատերով, որովհետեւ այնտեղ հալվում է առաջացնելով նոր հոսքեր։ Այսինքն անընդհատ փոփոխությունների է ենթարկվում։ Այո, Պորտուգալիայում է գտնվում բազմաթիվ քարանձավներ, Պորտուգալիայի Ալգարվե շրջանում, նրանք հետաքրքրաշարժ կառույցներով են պատված այդ քարանձավները եւ բաց են այցելությունների համար, եւ ասվում է, որ յուրաքանչյուր տարի բազմաթիվ այցելուներ է ընդունում։ Եվ Մարմարե քարանձավներ նաև նորից Պորտուգալիայում, որովհետև այնտեղ ավելի շատ ճանաչված են այդ մարմարներով, եւ Պորտուգալիայի մարմարե քարանձավները հայտնի են գեղեցիկ արտացոլանքներով, որը փիրուզագույն ջրերի անդրադարձում են քարանձավի վրա եւ պատերի վրա հետաքրքիր գույներ են արտացոլում։ Հաջորդը Էլիսոն քարանձավն է ԱՄՆ-ում, այն գտնվում է ԱՄՆ-ի Ջորջիա նահանգում, հիանալի վայրը քարանձավա գնացների համար, եւ շատ գեղեցիկ տեսարաններ եւ տեսարժան վայրեր կան նրա ներսում։ Եվ հարգելի բարեկամներ, վերջինը Եղեգնյասերին Չինաստանում է գտնվում, հետաքրքիր պոետիկ այսպես անվանում ունի Եղեգնյասերին Չինացիներին բնորոշ, եւ Չինաստանի գունիս նահանգում գտնվող քարանձավում, որը հայտնի է Եղեգնյասերին կանոնով, այցելուները կատարում են դրևս 2012-2200 թվականից այնտեղ այցելուներ կան, եւ այդքան հին քարանձավ է, բայց իհարկե Սարսե պատկերացնում ես, ինչ է ավելի հետաքրքիր եւ գեղեցիկ կլինի։ Եվ այսպես, հարգելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացրեցինք աշխարհի 10 ամենախորհրդավոր քարանձավների մասին, իսկ այժմ վարձահարդարական տեսահոլովակ պետք է դիտենք միասին։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր փաստեր Էյֆելյան աշտարակի մասին, քանի որ 127 տարի առաջ այսօր, այսինքն մարտի 31-ին բացումն է եղել Էյֆելյան աշտարակի, եւ այսպես 1889 թվականի մարտի վերջերին եւ մարտի 31-ին հատկապես Էյֆելը նշեց աշտարակի բացումը, հրավիրելով կառավարական պաշտոնյաներին, եւ նրանց առաջնորդեց դեպի Էյֆելյան աշտարակը, եւ ժամանակ առ ժամանակ Էյֆելը կանգնում էր եւ բացատրում, ինչ-ինչ խորհրդավոր փաստեր Էյֆելյան աշտարակի մասին էր նրանց տեղեկացնում։ Այցելուների որոշ մասը չեն կարողանում բարձրանալ մինչեւ երրորդ հարկը եւ մնում են երկրորդ հարկում, սակայն պաշտոնյաներ եւ այլ մարդիկ
արվեստագետ մարդիկ հետևում են Էյֆելին եւ բարձրանում են մինչեւ վերին աստիճանը եւ հատկապես ինչու էին նրանք ոտքով գնում, քանի որ վերելակները մինչեւ վերջ պատրաստված չէին եւ ուղղակի նրանք պետք է ոտքով կարողանային բարձրանալ եւ ժամը 2:35 րոպեին սկսվեց 25 հրանոթներով հրավառությունը եւ Գուստավ Էյֆելը Էյֆելյան աշտարակի գագաթին ծածանեց Ֆրանսիայի դրոշը։ Աշտարակի վրա դեռ որոշ աշխատանքներ պետք է տարվեին, այդ իսկ պատճառով այդ ժամանակներից մարդիկ չէին կարող բարձրանալ, նոր մի որոշ ժամանակ անց, երբ որ վերելակները պատրաստվեցին, նոր մարդիկ այցելուները կարող էին հիանալ այդ կառույցով։ Այո։ Եվ շուրջ 3000 հարգելի բարեկամներ այցելուներ 1710 երրորդ քայլը կատարեցին եւ հասան մինչեւ աշտարակի վերին գագաթը, դա հենց առաջին բացման օրն էր, քանի դեռ այդ ժամանակ վերելակները մինչեւ վերջ այսպես պատրաստված չէին եւ մի մաս կար այդ գագաթի մասը պետք է նրանք հաղթահարեին ոտքով։ Եվ հարգելի բարեկամներ, հետաքրքիր փաստեր կան առաջին մակարդակը այսպես բարձանալու վերելակով համար, նրանք վճարում էին 2 ֆրանկ, երրորդ հարկը բարձանալու համար վճարում էին 3 ֆրանկ եւ այդպես մինչեւ 5-րդ հարկ արդեն վերջին հարկը բարձրանալով նրանք վճարում էին 5-ական ֆրանկ, իսկ շաբաթ եւ կիրակի օրերին 50%-ով այսպես ձեռք չէր լինում հիմնականում կիրակի օրերին եւ այսպես մարդիկ ավելի շատ էին հիմնականում այդ օրերին, հերթերը այդ օրերին էին կատարվում եւ հետաքրքիր փաստեր կան, ասում են, որ ցուցահանդեսի ավարտին ընդհանուր այսպես առաջին հենց օրը հաշվով աշտարակ ունեցավ 1,896,987 մարդ այցելու, ովքեր եկել են եւ տեսնելու էին այդ հետաքրքիր այսպես կառույցը, որը մարդիկ կային, ովքեր եւ հանճարներ կային պատմության մեջ, ովքեր որ չէին սիրում Էյֆելյան աշտարակը, նրան անվանում էին մետաղի այսպես կտոր, իսկ շատ մարդիկ էլ դա համարում էին գեղեցիկ սիմվոլ եւ ինձ թվում է հիմա էլ Փարիզ գնալուց այն այցեքարտ է դարձել եւ ամենտեղ այսպես սիրո նաեւ քաղաք, չէ՞։ Եվ ասում են, որ հետաքրքիր այսպես փաստեր կան, ինքան նաեւ որ Երեկոյանը իր հմայքը նորից չի կորցնում Էյֆելյան աշտարակ, այնտեղ կան մոտավորապես 100,000 այսպես լամպեր, որոնք գեղեցկացնում են գիշերը արդեն Էյֆելյան աշտարակը, եւ կան հատուկ այսպես լուսարձակներ, որոնք գեղեցիկ այսպես փարոսիկներ են, որոնք ցույց են տալիս հենց Փարիզ քաղաքի տեղը վերևում այսպես պատկերելով։ Երեք գույն։ Այո, երեք գույն։ Եվ մենք նաեւ գիտենք, որ իհարկե ցավով պետք է նշենք, բայց այս վերջին դեպքերի հետ կապված, Փարիզի դեպքերի հետ կապված, այն պայթեցման հետ կապված, հա, ֆուտբոլային այդ ստադիոնի կողքում, որ պայթեցրեցին, այդ ժամանակ էլ Էյֆելյան աշտարակը հիմնականում եղավ իրենց 3 գույների մեջ էր հիմնականում եւ այսպես սկում էր։ Այո, անգամ Էյֆելյան աշտարակն էր սկում։ Եվ այսպես, իրոք հեռուստադիտողներ, դուք պետք է մնաք Ֆորտունա Մարզայինի հետ, քանի որ առաջիկայում մենք պետք է ներկայացնենք Էյֆելյան աշտարակի հետ կապված եւս հետաքրքիր փաստեր։ Իսկ այժմ Թաթուլ, մենք պետք է դիտենք մեր գործընկերուհի Անի կողմից պատրաստված հետաքրքիր տեսանյութը։ Գնացինք։ Սելի բարեկամներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան մեզ։ Իսկ մեր գործընկերի Լիաննան արդեն տաղավարում է, ասում ենք բարի լույս, ինչպես ես։ Բարի լույս, շատ լավ եմ, շնորհակալություն։ Չեք հարցնում, ինչպես է տրամադրությունը, քանի որ գիտենք, որ մեր գործընկերների տրամադրությունը միշտ բարձր է լինում։ Իհարկե։ Ահա։ Եվ այսօր ինչ ամենաամենայից ենք խոսելու։ Այսօր ճիշտն ասած, մենք մի փոքր գողացել ենք քո ամենաների շարքից եւ մենք ենք ներկայացրել մեր ծրագրում, բայց չուզողություն չեն կարել, մենք անպայման նշել ենք, որ մենք չենք գողացել, բայց պարզապես այսպես մի փոքր կանարք։ Ես կտեսնեմ ու կիմանամ դուք ինչ եք գողացել ինձանի։ Ես այսօր գորգերի մասին կխոսամ, ավելի ճիշտ ամենամեծ ձեռագործ գորգի մասին։ Ընդհանրապես ամենամեծ եւ փոքր գորգերի հավաքածուն, ավելի շատ գորգեր գտնվում է հիմնականում Աշխաբադի թանգարանում, այնտեղ կա շուրջ 8000 գորգ եւ այստեղի ամենամեծ գորգ կշռում է 1 տոննա եւ ունի 1 ավել ճիշտ 1 տոննա 200 կիլոգրամ է եւ ունի 301 քառակուսի կիլոմետր դրամագից, իսկ այնտեղի կիլոմետր, այո, իսկ այնտեղի ամենա փոքր գորգը ընդամենը 0.01 քառակուսի կիլոմետր է։
Այո, որ համեմատենք, հսկայական տարբերություն է ստացվում եւ այստեղ շուրջ 8000 շատ հետաքրքիր եւ շատ գեղեցիկ գորգեր են գտնվում եւ հիմնականում զբոսաշրջիկներ ուշադրությունը, գորգասեր զբոսաշրջիկներ ուշադրությունը այստեղ է կենտրոնացված, բայց աշխարհի ամենամեծ ձեռագործ գորգը գտնվում է Իրանում, այս անգամ Իրանում եւ Իրանի գորգը 1 տոննա 200 կիլոգրամից ավել տոննա, չէ, այս գորգը կշռում է 48 տոննա, ունի 48 մետր լայնություն եւ նաեւ ունի 133 մետր երկարություն։ Այո, պարզ է, թե քանի աշխատող է ներգրավված։ Իհարկե, այս գորգը պատրաստել են շուրջ 1200 վարպետ, հենց Իրանի հյուսիս-արևելքում գտնվող 3 գյուղերից հավաքված վարպետները գործել են 18 ամսվա ընթացքում գործել են այս գորգը։ Գորգը ինքը 6 կտորներից է բաղկացած, սակայն այն միացրել են իրար եւ արդեն տեղափոխել Աբու Դաբի մսկիթներից մեկում, հենց այստեղ էլ այս մսկիթն էլ զարդարում է այս գորգը։ Այո, իդեպ ասեմ, որ գորգի համար 38 տոննա եւ 25 տարբեր գույների 38 տոննա լավագույն բուրդ է ընտրվել, որպեսզի գործեն այս գորգը։ Շատ լավ, ես պատկերացնում եմ այդ ոչխարներին, որոնց ես կտրել են նրանց մազը, քանի ոչխար պետք է լինի։ Եթե 38 տոննա բուրդ ստանալու համար արդեն անհավանական քանակությամբ բուրդ է հարկավոր, ոչխար է հարկավոր, որպեսզի բուրդը հանի։ Այո։ Շնորհակալություն, ես մտածում էի, որ Հայաստանն էլ պետք է այդ գորգերի ասպարեզում ինչ-որ շտեղ ունենար, բայց հարոք սրտի այնպիսի աստղաբաշխական թվեր կային, որոնք ինձ թվում է մեզանից հեռու են, բայց մենք էլ ունենք մեր հայկական գորգերը։ Մեր հայկական շատ գեղեցիկ, իհարկե սանք պարսկական նախշերով են զարդարված աշխարհի ամենամեծ գորգը, բայց կարծում եմ մեր հայկականը ավելի գեղեցիկ կլիներ։ Այո։ Շնորհակալություն Լիաննա, ինչպես միշտ ամեն անգամ չենք զլանում եւ ասում ենք, ինչպես միշտ հետաքրքիր նյութի համար, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ շարժվում ենք առաջ եւ տեսնենք ինչ կարաչարկի մեզ մեր ռեժիսորը։ Վերադարձանք սիրելի հեռուստադիտողներ եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջեւ, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին՝ Վանաձորի Բոհեմ կամերային թատրոնի արտիստուհի Հովհանես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի դերասանուհի եւ երգչուհի Հերիկ Նազ Բաղդասարյան, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է դրամատրությունը։ Հրաշալի։ Շատ ուրախ ենք, որ այսօր քո ներկայությամբ արդեն մեր տաղավարում ես եւ շատ հաճելի է, երբ որ այսպես ծանոթ մարդու գործընկերուհու ես ունենում քո տաղավարում, ինչպես ես ասում առավոտները։ Առավոտները սկսվում է 7-ից։ Մենք գիտենք, այո։ Չարաճիկի։ Սկսում է իր առավոտյան վազքը եւ այդպես արտանում եմ օրվա պլաններով, երեխաներին դպրոց ճանապարհել եւ այլ եւ այլ։ Եթե այնպես է աշխատանքի, եթե այնպես է ստացվել, որ վատ տրամադրությամբ եք արթնացել, ինչը կարող է բարձրացնել ձեր տրամադրությունը եւ դրական աուրա փոխանցել այդ օրվան։ Հիմնականում աշխատանքային օրվա պլանը, երբ որ ստիպված, ոչ թե ստիպված ես, այլ պետք է գնաս աշխատանքի, պետք է ես հիմնականում մարդկանց շրջանում փորձում եմ ուրախ լինել։ Եվ իմ անձնական հոգսերն ու հույզերը ամենայն դեպս չեմ փաթաթում մարդկանց շրջապատիս։ Եվ ասեմ, որ այդ ուրախությունը նաև փոխանցվում է շրջապատի մարդկանց։ Ահա, ուրախ եմ, որ այդպես է։ Ահա, ամփոփենք երևի թե 2015 թվականի ինչ հետաքրքիր դեպքեր տեղի ունեցան։ Սովորական աշխատանքային ընթացք էր ամանորյա ներկայացման ավարտով, ինչպես ամեն տարի։ Եվ նոր տարին էլ շատ դեռ չհասցրած հանգստանալ տոնել, մենք շատ արագ վերադարձանք նորից թատրոն, գիտես դու էլ Արփինե ջան, տեղյակ ես Լևոն Խեչոյանի հոբելյանական այդ օրվան նվիրված, պետք է փոքրիկ ներկայացում պատրաստվել, եւ արդեն ամսի 13-ին թե 14-ին մենք հունվարի սկսել ենք, ամսի 4-ից սկսել ենք մեր աշխատանքները եւ 13-ին թե 14-ին արդեն Երևան հյուրախաղերով։ Մի խոսքով տարին սկսվել է սովորական ընթացքով, ներկայացումներով, նոր տարվա ներկայացումով, հետո հաջորդել է արդեն մանկական ներկայացումով Աբելյանում,
զուգահեռ Բոհեմ կամերային թատրոնում, քանի որ ես երկու թատրոններում համատեղում եմ, զուգահեռաբար համարյա թե ընդ միջում չեմ ունենում որպես այդպիսի, մեկ այդտեղ եմ զբաղված, մեկ այնտեղ։ Եվ որն է ձեր հաջողության այդ գրավականը այդ հասցնելու։ Մենք գիտենք, որ դուք ունեք 3 զավակներ, եւ ոչ մի ժամանակ չեղավ, որ դուք օրինակ հեռացաք թատրոնից եւ առհասարակ մշակութային կյանքից։ Այն ինչպես է կարողանում հասցնել դա, ինչն է ձեր մոտ, որ դուք կարևորում եք եւ մտածում եք, որ այ հենց դա է, որ դուք ամեն ինչում կարողանում եք հասցնել։ Թաթուլ, անկեղծ ասած, այս պահին էլ ճիշտ է, ես եւ ընտանեկան հոգսով եմ մի տեսակ ծանրաբեռնված եւ թատրոնում առանձնապես ազատ չեմ, բայց ես աշխուժ եմ այն ժամանակ, երբ որ շատ ավելի զբաղված եմ։ Այս պահին ես ճիշտ է տանը նստած չեմ, բայց գտնում եմ, որ այդքան էլ զբաղված չեմ։ Ես դեռ դեռ կա զբաղվել։ Այո։ Եվ աշխատանքը ես գտնում եմ, ինչքան որ շատ է լինում, այնքան ավելի պլանավորված է մի տեսակ օրը եւ կյանքդ ավելի պլանավորված է գնում։ Մեր քաղաքը մի տեսակ հանգիստ ընթացքով է ապրում։ Երբ որ գնում ես մեծ քաղաքներ, դու զգում ես, որ այդքան էլ զբաղված չես, ինչքան ներկայացնում ես։ Դեռ կարելի էլի ազատ ժամեր կան, որոնք դու դվիրում ես քեզ, բայց կարող ես աշխատել։ Մի խոսքով, ես կուզեի ավելի ռիթմով աշխատենք, քան աշխատում ենք հիմա։ Աշխատել երկու թատրոնում իսկապես բավականին դժվար է, ինչքան էլ դուք փորձեք մեղմել այդ դժվարությունը, ինչևից է մենք գիտենք, որ դժվար է։ Այ որ պարագաներում է, որ դուք զգում եք, որ լրացնում են միմյանց, կամ գարիս է մի պա, որ ընդհակառակը խանգարում են, այ որն է այդ կետերը լինում։ Խանգարում են այն ժամանակ, երբ որ ասենք զուգահեռ ներկայացումներ են լինում, դա այդքան էլ հաճելի երևույթ չէ զբաղված։ Ամենայն դեպս նույնատիպ համարյա մանկական ներկայացումներում զուգահեռ խաղալ այդքան էլ հարմար չէ։ Եվ կա նաև իր դրական գործոնը, երբ որ մի տեղ ազատ ես, մյուս տեղը զբաղված ես, ազատ համարյա ժամանակ չես ունենում, եւ նաև կա երկրորդ դրական երևույթը, երբ որ տարբեր ռեժիսորների հետ ես աշխատում, տարբեր աշխատանքներ ես անում, տարբեր կոլեկտիվներում ես աշխատում, տարբեր խմբերում ես աշխատում, եւ այդ ասեմ, որ մեր, քանի որ Բոհեմ կամերային թատրոնը շատ ավելի փոքր է կոլեկտիվով, ավելի ստիպված ես շատ ավելին անել, քան թատրոնում է։ Թատրոնում դու որպես արտիստ ես եւ կա ռեժիսոր առանձին եւ նկարիչ եւ այլը եւ այլը։ Իսկ Բոհեմ կամերային թատրոնում, քանի որ մենք քիչ ենք, հիմնականում ոչ միայն դու արտիստ ես, նաեւ փորձում ես համատեղել նկարիչի, գրիմյորի, կարելի ասել աշխատանքը ստեղծագործական առումով ավելի ակտիվ եւ բուրն է։ Ավելի ստիպված մի տեսակ, նաեւ ստիպված ես, նաեւ հաճելի է, նաեւ ռեժիսորին օգնել, երաժշտության ինչ որտեղ միջամտել։ Իսկ թատրոնում անում ես այն, ինչ որ պետք է անես։ Քանի որ երաժշտությունից խոսեցինք, մենք գիտենք, որ ժամանակին շատ ոչ վաղ անցյալում դուք նաև ավելի շատ հայտնի եք ձեր երգարվեստով։ Այն ինչն է պատճառը, որ հիմա ավելի շատ կարելի ասել դերասանական արվեստն է առաջին պլանում, քան երգարվեստը։ Դա իմ ցավոտ կոմերից մեկն է, Թաթուլ ջան, հիմա։ Լավ, այս հարցը անցնենք։ Դե ոչ թե անցնենք, այլ դե եկավ մի պա, երբ որ դու սկսեցիր այն ինչ որ երգում էինք այդ տարիքում, սկսեց դա արդեն չբավարարել քեզ, իսկ երգը, արվեստը դա այն երևույթն է, որ պետք է նախ բավարարի քեզ, երբ որ դու քո արածից հաճույք չես ստանում, չես կարող դա մատուցես հանդիսատեսին, այդ հույզերը չես կարող արտնասնել նաև հանդիսատեսի մեջ։ Դրա համար եկավ մի պա, երբ որ պետք է դադար տալ, որտեվ արդեն այդ երաժշտությունը չբավարարեց։ Արդեն կարիք կար շոուներ, երբ որ ասում են, քանի որ հիմա գիտեք, հեռուստատեսությունը եւ ինտերնետը շատ ավելի հասանելի է, այդ լուսային էֆեկտները, այդ կենթանի երաժշտություն պահանջարկը կա արդեն։ Իսկ մեր քաղաքում մի քիչ համեստ են այդ միջոցներն ու պայմանները, դրա համար անհրաժեշտություն եկավ դադար տալու ուղղակի։
ես այն մարդկանց ժամանակ առ ժամանակ նաև հերո չեք մնում դրանից եւ լինում։ Հա, երբ որ լինում են առիթներ, անկեղծ ասած ես շատ կարոտում եմ, դա ինձ համար դարձել է նաև երազանք, այսպես վերադառնալ երկին, որովհետեւ ինչքան էլ ես բեմում եմ, ես որպես արտիստ բեմում եմ, բայց դրանք շատ տարբեր բաներ են, երգել եւ կերտել ուրիշի կերպարը, քանի որ երբ որ ես երգչուհի եմ, ես իմ կերպարով եմ, իսկ երբ որ դու դերասանուհի ես, դու վերապրում ես ուրիշի կյանքը, մարմնավորում ես ուրիշ մեկին։ Շատ եմ կարոտում անկեղծ ասած այդ համերներին եւ ինձ համար մի տեսակ գերազանք է դարել ունենալ համերգ։ Հուսով եմ մոտակա ապագայում ես վերջի վերջո կիրականացնեմ։ Մի տեսակ հիմա իմ փոքրիկիս հետ է կապված, որ ես ժամանակ շատ չեմ կարողանում նաև տրամադրել, որտեղ ես թատրոնում արտիստ եմ եւ չեմ զբաղվում, այսպես ասած, կազմակերպչական աշխատանքներով, բայց երբ որ ես վերադառնամ ու սկսեմ համերգային գործունեությունս, նաև այդ մնացած կազմակերպական աշխատանքներն եմ ես եմ անելու հաստատ։ Դրա համար հուսով եմ շուտով ես դա կանեմ։ Կազմակերպչական գործերում թերևս կօգնի նաև ձեր կրթությունը, որովհետև դուք ավարտել եք պրոդյուսերական բաժինը, չէ՞։ Վերջերս, այո, անցյալ տարի եմ ավարտել այդ բաժինը, բայց ասեմ, որ բայց դեռ չավարտած եմ, ես ունեցել եմ այդ փորձը, այնպես չէ, որ չեմ ունեցել ժամանակին։ Այո, պրակտիկ աշխատանքներ ունեցել եմ, ես արել եմ այդ աշխատանքը եւ մեր քաղաքում, եւ Գյումրիում։ Դա ինձ համար նորություն չէ, գիտեմ որտեղից պետք է սկսել։ Այո։ Վերջերս պրեմիերան եղավ մի գեղեցիկ մանկական ներկայացման Երջանիկ արքայազնը, եւ դուք ձեր գեղեցիկ դերակատարմամբ էլ ավելի գեղեցկացրեցիք այդ ներկայացումը։ Մի փոքր էլ խոսենք այդ ներկայացման մասին։ Այո, վերջերս Աբելյանում տեղի ունեցավ Երջանիկ արքայազնը հեքիաթի պրեմիերան Նունե Խեչումյանի բեմադրությամբ։ Հաճույքով աշխատեցինք Նունեի հետ։ Ճիշտ ասած, ես խաղում եմ արքայազնի դայակի կերպարը։ Սկզբից մտածում էի, որ այսպես մի տեսակ գրոտեսկային կերպար կստեղծեմ, բայց չգիտես ինչու, երբ որ աշխատանքները մտեցավ ավարտին եւ հասունացավ կերպարը, ես դարձա մի տեսակ գրոտեսկ դրամատիկ կերպար։ Դու համաձայն ես ինձ հետ, Արփինե։ Ես ուղղակի գեղեցիկն եմ նկարել այդ կերպարը։ Ես ավելի լրջացա, մի տեսակ դրամատիկ կերպար դարավ, իմիջալոց ես այնտեղ մի փոքր նաեւ երգում եմ, օրորոցային երգ։ Իդեպ պետք է նշենք, որ ինչքան այդ ներկայացումը լինում է, այդ երաժշտությունից հետո ծափահարություններ են անպայման։ Ճիշտ է, եղել են։ Հաճույքով խաղացի, այո, այդ կերպարը եւ զգացի եւ մի բան, որպես արտիստ, թե մի ժամանակ տարիքի հետ է նաեւ կապված, ես սիրում էի թեթև, ավելի կերպարներ, ավելի հումորային։ Հիմա զգացի, որ ինձ ցկում են դրամատիկ կերպարները։ Շատ լավ։ Եվ շատ եք խաղում եւ մանկական ներկայացումներում, եւ երեկոյան ավելի լուրջ ներկայացումներում։ Հա, որն է ավելի հոգեհարազած ես։ Շատ եմ խաղացել մանկական ներկայացումներ, շատ։ Պատասխանատու բարդ է շատ ավելի երեխայի համար խաղալ, որտեվ մանկա հավատացնել այդ հեքիաթին շատ ավելի դժվար ու պատասխանատու է երեխային, երբ որ մեծ հանդիսատեսն է գալիս, հասուն մարդն է գալիս թատրոն, նա գիտի, որ եկել է հաճույքով խապվելու։ Այո, պատրաստ է խապվել։ Հաճույքով այդ երկու ժամը գնա այդ հորինած հեքիաթի հետևից, բայց երեխան իրոք հավատում է, եւ դու պարտավոր ես հավատացնել, եւ ինքդ հավատալ այդ հեքիաթին, այդ կերպարին իրոք հավատալ, որ երեխային էլ հավատացնել։ Բայց էլի երևի շատ եմ խաղացել հեքիաթներ, մի տեսակ ուզեի ավելի հիմա գնալ դեպի դրամատիկ կերպարներ։ Ես հիշում եմ կար մի ժամանակ, երևի թե 1 տարի առաջ, որ դուք ասում եք, որ արդեն հոգնել եք մանկականից։ Այդ դա շատ է եղել։ Այո, շատ է եղել, բայց երևակայի արդեն, երբ որ լինում է նաև դաթար, որ դու մի ընթաց չես խաղում հեքիաթ, դրա պակասն էլ է զգում, որովհետև երբ որ մի բանը քո կյանքում անընդհատ կա, ես թվում այդ որ հոգնեցի, բան եւ այլը, բայց հենց որ ինքը սկսում բացակայում է քո կյանքում, զգում ես, որ ինքը դարձել է քեզ համար նաև պահանջ։ Կա մի դեր, որին դուք դեռ սպասում եք, որ պետք է խաղաք այդ դերը, կա փափագած դեր, որ մտածում եք պետք է ես անպայման խաղամ այդ դերը, կամ լավ կլինի
ներ, որ ինչ-որ մի ռեժիսոր բեմադրել այդ ներկայացումը եւ դուք այդ դերով հանդես գեք։ Տարիներ առաջ ունեի այդպիսի երազած կերպարներ, բայց հիմա այդպես, որ ասեմ, ֆիքսվեմ որը կերպարի վրա, դա երևի աստիճանաբար ավելի դառնում ես հողեղեն մարդ, հեքիաթներից սկսում ես ճավատալ։ Եվ փորձում ես անել այն, ինչ որ հնարավորություն կա։ Դրա համար երազներից խուսափենք։ Եվ կամաց-կամաց այսպես մոտենում ենք մեր այսօրվա հյուրասրահի ավարտին, ինչ կցանկանաք ձեր կոլեգաներին, մեր լորեցիներին եւ առհասարակ արվեստասեր մեր հեռուստատեսողին։ Քանի որ մի քանի օր առաջ է եղել թատրոնի միջազգային օրը եւ մենք մեր թատրոնով ունեցել ենք նաեւ հրաշալի մրցանակներ եւ հաջողություններ անցյալ տարվա մեջ, իմ կոլեգաներս մրցանակներ են ստացել, բոլորին շնորհավորում եմ։ Չեմ կասկածում, որ մյուս տարի էլ ենք ունենալու այդ հաղթանակներն ու մրցանակները, քանի որ թատրոնում ունենք իսկապես նվիրյալներ։ Ես նրանց ցանկանում եմ նախ եւ առաջ առողջություն, երջանի կյանք, ստեղծագործական բուրըն աշխատանքներ, եւ նաեւ ձեզ եմ ցանկանում շնորհակալություն, բարի եթեր, ձեզ մոտ միշտ հաճելի եւ ուրախ է։ Մենք էլ միշտ ուրախ ենք, որ ձեզ նման հյուրեր ենք ունենում մեր տաղավարում, հասարակ մեր հյուրերն են լավ լինում, եւ եւս մեկ անգամ շնորհակալություն հրավերը չմերժելու։ Ես եմ շնորհակալ ձեզ ներ գտնելու համար, ձեզ էլ մաղթում ենք ստեղծագործական նոր բերելքներ եւ անպայման երազանք իրականան այս տարի երկի հետ կապված։ Շնորհակալ եմ։ Եվ այսպես իրոք հեռուստադիտողներ, շարժվում ենք առաջ եւ պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում։ Բարեկամներ, նորից ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր ես նոր միացան մեզ, ասենք, որ մեզ կարող եք դիտել նաև on-line տարբերակով www.fortunatv.am-ով եւ ինչպես իմ գործը ընկերուն արդեն խոստացավ, մենք խոսելու ենք նաև Էֆելյան աշտարակի այսպես հետաքրքիր փաստերի մասին, թե երբ է կառուցվել, արդեն մենք ասացինք, թե ինչքան այցելուներ ունեցել են առաջին օրը։ Այդ դրա մասին էլ խոսեցինք, հիմա կխոսենք հետաքրքիր փաստերի մասին, որոնք այն ժամանակ ավելի ակտուալ են եղել, քան հիմա, որովհետեւ հիմա ավելի նոր մոդեռն ոճի մեջ են եղել, իսկ այն ժամանակ երրորդ մակարդակում կար հետոքսրա, որտեղ կարող էին իրար նամակներ եւ լուսանկարներ ուղարկել ոչ թե ուղարկել ինչ որ մեկին տալ, այլ ուղարկել փոստի միջոցով, այլ պարզապես դու կարող ես գնալ այնտեղ, գտնվել այնտեղ կային մեծ պաստառներ, որոնց վրա կարող ես քո ստորագրությամբ ինչ որ նամակ հղել ինչ որ մեկին, ով կգար հաջորդ օր այդտեղ եւ կտեսներ լուսանկարներով նույնիսկ, եւ իհարկե Էֆելը դա անվանել էր հետաքրքիր ձևով, իրոք հետաքրքիր է այսպես անվանոնով այդ պաստառները, որոնց վրա նրանք կարող էին անել գրառություններ, եւ նաև կային հետաքրքիր այցելուները, որոնք այցելել էին Էֆելյան աշտարակի բացմանը, որոնց հենց հրավիրել էր ինքը Էֆելը, եւ դրանց շարքում էին Ուելսի արքայազնը, Սարա Բեռնարը, Բիլ Քոնդին եւ Թոմաս Էդիսոնը, եւ նա հրավիրել էր իր սենյակ, իր կարելի ասել փոքրիկ բնակարան, որը գտնվում էր հենց Էֆելյան աշտարակի ամենաբարձունքում, եւ պարոն ճարտարապետ Էֆելին այդ մի հետաքրքիր այսպես նամակ էին գրել նրանք ի պատիվ մեծն վարպետի, ով կարողացել էր կառուցել այդ ամեն ինչը, կարդամ այսպես բառացի. պարոն ճարտարապետ Էֆել այս հսկա մոդեռն ճարտարապետությանը յուրօրինակ նմուշ է քաջ կառուցողի, մի մարդուց, ով մեծագույն հարգանք եւ հիացմունք հետացում բոլոր ճարտարապետների նկատմամբ, ներառյալ մեծագույն ճարտարապետ Աստծո Թոմաս Էդիսոնն էր գրել այս նամակը Էֆելին, որն էլ հիմա պահպանվում է նաև հենց այդ բնակարանում, որտեղ որը գտնվում է ամենավերևում, իհարկե Էֆելի կարելի ասել տուն թանգարանն է։ Այո։ Եվ այսպես իրելի հեռուստադիտողներ, ըստ նախնական մրցույթի որոշման պետք է Էֆելյան աշտարակ այնպես կառուցեին, որ 20 տարի անց ապամոնտաժվեր, եւ դա պետք է տեղի ունենար 1909 թվականին, սակայն այդպես էլ չի ապամոնտաժվում Էֆելյան աշտարակը, և այսպես սիմվոլիկ թիվ են որոշում, որ լավ գոյատևի եւս 20 տարի, այնուհետև նոր մենք կապամոնտաժենք, սակայն ինչպես ֆրանսիացիները հասկացան, Էֆելյան աշտարակը դարձավ այնպիսի մի հրավիրատոմս, որը Փարիզը հրավիրում աշխարի տարբեր երկրներից մարդկանց, եւ զբոսաշրջիկների թիվը գնալով այնքան շատացավ, որ նրանք որոշեցին, որ Էֆելյան աշտարակը պետք է կանգուն մնա, եւ այսպես Էֆելն իր աշտարակի գագաթում գտնվող բնակարանն օգտագործում էր մետեորոլոգիական ուսումնասիրությունների համար, իսկ աշտարակը ազատ անկում կատարող մարմինների եւ նրանց վրա ազդող օդի դիմա
համադրության փորձեր անցկացնելու նպատակով։ Այսպիսով սիրելի հարստադիտողներ, ինչպես հասկացանք, Էյֆելը ստեղծել է Էյֆելյան աշտարակը եւ այնտեղ իր համար բնակարան եւ փորձարկումներ է կատարել։ Ինչևիցե սիրելի հարստադիտողներ, հետաքրքիր փաստեր էին ձեզ համար նախապատրաստել Էյֆելյան աշտարակի հետ կապված, իսկ այժմ բացենյակի եթերում մենք պետք է դիտենք 6 կադր։ Գնացինք։ Բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք շարունակում ենք մեր եթերի ընթացքը եւ ողջունում ենք մեր բոլոր տատիկներին, որովհետեւ տատիկի դեղատոմսն է եւ այս անգամ էլ հետաքրքիր նյութեր ենք ներկայացնելու այն մարդկանց, ովքեր ունեն խնդիրներ մազերի հետ կապված եւ ուզում են, որ իրենց մազերը ել ավելի փայլուն լինեն, գեղեցիկ լինեն եւ շուտ երկարին, ասում են, կա չէ այդպիսի մի բան, այ մազերը կարճ է, արագ չի աճում, չգիտեմ ինչն է խնդիրը, իսկ տատիկներն առաջարկում են դեղատոմս, որոնք այդ խնդիրներից կարող են ձերբազացվել։ Ինձ թվում է ես էլ կօգտվեմ այս մեկ բաժնից եւ կտեսնեմ արդյոք ունեի իր ցանկալի արդյունքը, իսկ դուք կփաստեք դրանում։ Եվ առաջինը, եթե պետք է իրոք պետք է այդ խնդիրն ունենք եւ ուզում ենք անենք, պետք է մենք օգտագործենք նաեւ ժելատին։ Մենք բոլորս է գիտենք ժելատինը, որ ունի այսպես մեծ քանակությամբ սպիտակուցներ եւ ինչն էլ անհրաժեշտ է մազերին այսպես երկարացմանը։ Եվ ինչ ենք անելու։ Դիմակը պատրաստելու համար անհրաժեշտ է 1 ճաշի գթալ ժելատին, 3 ճաշի գթալ տաք ջուր եւ 1 թեյի գթալ շամպայն։ Ժելատինը բացում ենք տաք ջրի մեջ, այնպես ենք անում այնքան են խառնում, որպեսզի այդ գնդիկները չլինի, հետո խառնում ենք շամպայնը եւ թողնում ենք մի որոշ ժամանակ։ Կսել մազերին եւ այսպես մասաժի ձևով, հա, այսպես մոտավորապես 20-30 րոպեի ընթացքում եւ թողնել եւս մի 20 րոպե, որպեսզի նա իր ազդեցությունը թողնի։ Հետո լավ լվանում ենք մազերը, կտեսնեք, որ ինչպես կային կփայլի, առաջինը այդ կնկատեք, իսկ հետո արդեն պարբերաբար օգտագործելու ժամանակ կտեսնեք, որ նրանք նաեւ կունենան ավելի հաստ հարթամ տեսք եւ իհարկե ավելի արագ երկարեն, որոնց էլ դուք շատ երկար սպասել եք։ Այնքան, այսքան ինձ թվում է մազերի համար, ովքեր ունեն խնդիրներ եւ տարապում են այդ ձևից եւ ասում են, որ իմ մազերը որակ չունի, չէ՞, այսպես փսփստուկ է կամ չգիտեմ ինչ է, օգտագործում ենք ժելատին, շամպայն եւ տաք ջուր, որն էլ կօգտի մեզ այլ ավելի լավ ձևով ունենալ բարսեր։ Այո, եւ երկրորդ բաղադրատոմս մենք նույնպես ունենք, այս երկրորդ բաղադրատոմսը հատկացված է այն տեսակի մազերին, ովքեր արագ կորցնում են իրենց ծավալը եւ շատ բարակ են։ Եվ հետեւյալ բաղադրիչներն են մեզ անհրաժեշտ՝ 1 բաժակ խոշոր աղ, 1 բաժակ մեղր, գերադասելի է լորենու մեղրը, եւ 1 բաժակ կոնյակ, պետք է լավ խառնենք, գրեցնենք ապակե տարայի մեջ, փակենք կափարիչով եւ 2 շաբաթ պահենք մութ տեղում։ Խառնուրդը պետք է քսենք մազերը, փաթաթենք թաղանթով եւ տաք սրբիչով ու պետք է պահենք 1 ժամ, այնուհետեւ կարելի է պարզապես լվանալ ջրով առանց շամպունի օգտագործման, եւ ընդհանրապես այս դիմակը կարելի է օգտագործել որպես շամպուն, քանի որ այն ավելի բնական բաղադրիչներ ունի եւ իր օգտակար հետեւանքները շատ շուտ կներգործի։ Եվ այսպես արգելի հարստադիտողներ, կարող եք ընտրել այս 2 դիմակներից այն մեկը, որը որ ձեզ ավելի հարմար է, օգտագործեք եւ արդյունքների մասին դուք ինքներդ կտեսնեք։ Պետք է շնորհակալություն հայտնենք մեր տատիկին, ինչպես միշտ հետաքրքիր բաղադրատոմսերը մեզ ուղարկելու համար, եւ ողջունում ենք առիթից օգտվելով աշխարհի բոլոր տատիկներին։ Մնացեք Ֆորտունամարզայինի եթերում, այս բաժնում մեր ռեժիսորը պետք է մեզ ներկայացնի հետաքրքիր տեսահոլովակ։ Վերադարձել ենք տաղավար սիրելի հարուստադիտողներ, եւ հիշեցնում ենք, որ մեզ կարող եք հետևել նաեւ օնլայն հարթակներով։ Այսօրվա մեր եթերաժամի վերջին բաժնում ենք գտնվում, եւ այս բաժնում պետք է ներկայացնենք եւս հետաքրքիր փաստեր Էյֆելյան աշտարակի մասին։ Ինչու այսքան շատ կենտրոնացանք Էյֆելյան աշտարակի մասին հավաքելով նյութեր, քանի որ կան շատ մարդիկ, ովքեր իսկապես շատ են սիրում Էյֆելյան աշտարակը, եւ հետաքրքիր փաստեր նրանց համար իսկապես հետաքրքիր է։ Եվ իհարկե մորանում, որ հենց այսօրը առաջին անգամ եղավ բացում Էյֆելյան աշտարակի, և դրա համար էլ Էյֆելյան աշտարակի մասին շատ նյութեր։ Եվ կա հետաքրքիր, արդեն գիտենք, որ Էյֆելյան աշտարակը հենց Էյֆելի անունով է կոչված, բայց Էյֆելյան աշտարակը Գուստավ Էյֆելի գաղափարը չէր, այլ հենց նրա ավակ ինժեներների, այսպես Մորիս Կեչելի և Էմիլ Նունգնենի այսպես գաղափարն են, և նրանք են հիմնականում զբաղվել դիզայնով, իսկ այդ դիզայնի գծագրման և աշխատանքների հիմնական ժամանակի ընթացքում, սկզբնական ժամանակում Գուստավ Էյֆելը պարզապես եղել է դոնորի տեսքով, ավելի շատ ֆինանսական մատակարարն է եղել, այլ ոչ թե իրականացնող։ Բայց կարևորն այն է, որ կրում է իր անունը։ Դե Եվ այսպես սիրելիներս, երկրորդ հետաքրքիր փաստը հետևյալն է. Էյֆելյան աշտարակը թվով ունեցել է 300 աշխատող, 18038 կտոր երկաթե ձուլվածք, կշռում է 10000 տոննա եւ ունի մոտ 299.999 մետր բարձրություն։
Եվ աշտարակը ինչի համար է կառուցվել, ըստ Գուստավ Էֆելի ասում է, որ աշտարակը կառուցվել է որպես ժամանակակից գիտության խորհրդանիշ, կամ ինչպես ինքն էր հենց ասում, միայն ժամանակակից ինժեներիայի արվեստ չէ, այն արդյունաբերության, գիտության եւ դարաշրջանին ինքնատիպ կառույց։ Այժմ Էֆելյան աշտարակին իր բարձրությունով գերակշռող կան եւս աշտարակներ, սակայն իր ժամանակին Էֆելյան աշտարակը եղել է աշխարհի ամենաբարձր շինություն։ Եվ կախված եղանակային այսպես պայմաններից Էֆելյան աշտարակը փոխում է իր բարձրությունը եւ ամառային այսպես ժամանակ ամիսներին, երբ որ արևը ավելի ուժեղ է լինում, երկաթ ընդարձակվում է եւ 17 սանտիմետրով բարձրանում է աշտարակը։ Դիտելով Էֆելյան աշտարակին մենք կարող ենք եզրակացնել, որ այն ներկված է մեկ գույնով, սակայն դա բնավել այդպես չէ։ Էֆելյան աշտարակի վերին հարկերը ավելի մուգ գույնով են ներկված եւ գույնը քանի գնում ներքևի հարկերում բացանում է։ Եվ յուրաքանչյուր 7 տարին մեկ մոտավորապես 50-ից 60 տոննա ներքե պահանջվում, որպեսզի կարողանան ներքեն ամբողջովին Էֆելյան աշտարակ։ Ահա։ 8-րդ հետաքրքիր փաստը հետևյալն է. Էֆելյան աշտարակը լոկ տուրիստական վայր չէ, այնտեղ կան ամսագրերի գրասենյակ, փոստ, գիտական լաբորատորիաներ, թատրոն, իսկ առաջին հարկը յուրաքանչյուր տարի վերածվում է սառցադաշտի։ Իսկ ամենաշատ այցելուներ ունեցողների մեջ նորից Էֆելյան աշտարակը գտնվում է առաջին հորիզոնականում, որովհետև այնտեղ տարեկան մոտավորապես 7 միլիոն մարդ է այցելում։ Էֆելյան աշտարակի ճակերտավոր ասած սիրահարներից մեկը եղել է գրող Գի դ Մոպասանը, ով հաճախ էր ճաշում աշտարակի ռեստորանում, ըստ գրողի դա միակ վայրն էր, որտեղից չէր երևում զզվելի կառույցը։ Իսկ 1940 թվականին երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ Ադոլֆ Հիտլերը մտավ Ֆրանսիա, տեղացիները փչացրել են աշտարակի այսպես շարժաբնիկ սարքը, սակայն պատերազմը նույնպես անհնարին եղավ, որպեսզի վերացնի այնց Էֆելյան աշտարակը, եւ մինչեւ հիմա էլ այդ կառույցը մնաց այնց այնպիսին, ինչպիսին որ կա։ 12-րդ հետաքրքիր փաստը հետևյալն է. 1925-ից 35 թվականների Citroën ավտոընկերության լուսավորված նշանը զարդարել է աշտարակ 4 կողմերից 3-ը։ Այդ ժամանակի համար դա համարվել է ամենախոշոր գովազդը։ Իսկ աշտարակը ընդհանուր առմամբ կշռում է 10100 տոննա։ Պատկերացնում ես, տանենք, հանձնենք, ինչքան կստանանք։ Ահա։ Շնորհակալություն ենք հայտնում սիրելի հարուստադիտողներ, ձեր ժամանակը Ֆորտունա Մարզայինի հետ անցկացնելու համար։ Այսօրվա համար նախապատրաստել էինք այսքանը, մնացեք սիրով եւ միշտ ժպտացեք։